Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության կազմում գործող համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժինը շարունակում է արդյունավետ աշխատանքը։ Օրերս բաժնի աշխատակիցները ստացել էին հերթական տեղեկությունը, որն իրացրին ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի ծառայողների հետ համագործակցությամբ։ Նոյեմբերի 4-ի առավոտյան օպերատիվ տեղեկությունն իրացնելիս մայրաքաղաքի Ռուբինյանց և Ահարոնյան փողոցների խաչմերուկում ձերբակալվեցին և իրենց վարած մեքենաներով հանդերձ քանաքեռ Զեյթունի բաժին տեղափոխվեցին Երևանի բնակիչ 29 և 31 տարեկան տղամարդիկ։ Հիմնավոր կասկած կար, որ նրանք ապօրինի պահում օգտագործում և իրացնում են թմրանյութ։ Հետագա միջոցառումներով հայտնի դարձավ, որ մեքենաներից մեկում կա թմրանյութ, որը պատրաստվում էին իրացնել Telegram-յան ալիքի միջոցով։ Նիսանի զնությամբ հայտնաբերվեց փայլատի թեղը 160 փաթեթ, որոնք լցված էին շոկո տեսակի թմրանյութով, ընդհանուր քաշը կազմեց 228 գրամից ավելի։ Նշանակվել է փորձաքննություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են, իսկ քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները նորաստեղծ բաժնի ծառայողների հետ միասին շարունակում են արդյունավետ պայքարը նաև համացանցային հանցագործությունների դեմ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։